Վախենք, որ այսօր մեզ հետ եք և մասնակիցը այս գեղեցիկ համերգային ծրագրին։ Այսօր մեր երեկոն յուրահատուկ է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի և դիգին Աննա Հակոբյանի հրավերով այսօր դահլիճում են գտնվում 44-օրյա պատերազմի մասնակից զինվորները, մեր անմահացած հերոսների ընտանիքները, հերոսների, ում շնորհիվ այսօր մենք կանք և շարունակում ենք կերտել մեր ապագան։ Եկեք հոտնկայս ծափահարենք նրանց։ Cry. I'm gonna take the town and turn it upside down. I'm gonna live until I die. I got the walk on the swing. I'm sitting on a river. I got the swinger on my finger. What the world, what the life. I'm in love. Շնորհակալություն։ Եվս մեկ անգամ հոտնկայս ծափահարենք Արցախյան 90-ականների, ապրիլյան և 44-օրյա պատերազմների մեր անմահացած հերոսներին, դահլիճում ներկա գտնվող նրանց ծնողներին և վիրավորում ստացած մեր տղաներին, ում շնորհիվ այսօր մենք կանք և շարունակում ենք երտել մեր ապագան։